Հարցս ուղղում եմ երկու բանախոսներին էլ, ով կցանկանա թող պատասխանի կամ գուցե երկուսը, չգիտեմ։ Երեկ ձեր նախկին թիմակից Իմ Քայլը խմբակցության պատգամավոր ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանը, նախկին գումարման պատգամավոր է եղել, գրառում էր արել, որ հիմնվելով նաև ադրբեջանական մամուլի վրա, ես կարող եմ բառացի մեջ բերել, որ ադրբեջանական մամուլը հույս ունի, որ Սամվել Կարապետյանին իրենց կհանձնեն։ Ինչպես եք մեկնաբանում այս հայտարարությունը։ Հնարավոր համարում եք, որ խաղաղության պայմանագրի ստորագրման հետ կապված սա լինի նաև նախապայմաններից մեկը, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ 2021 թվականին Ադրբեջանը հետախուզում է հայտարարել մի շարք հայերի նկատմամբ, այդ թվում Սամվել Կարապետյանի և նաև Ռուբեն Վարդանյանի, որ այս պահին դատվում է Բաքվում։ Շնորհակալություն։ Դուք ասացիք ադրբեջանագետ, դե նման ադրբեջանագետների վերլուծությունների պատճառով էլ մենք հայտնվել ենք այս վիճակում ժամանակին։ Բացարձակ, ներողություն արտահայտությանս, տխմարություն է այս վերլուծությունը, որևէ արձագանք, մեկնաբանություն սրան չի էլ կարող հնչել։ Հանրային ռադիո։ Ես էլ կթողնեմ առանց մեկնաբանության, որովհետև կոնսպիրոլոգիաներին երբեք չեմ հավատացել և չեմ էլ ուզում, որ ինչ-որ մեկը հավատա։